Երեկոյան տեղի ունեցած երկու հանրահավաքներից հետո զինված ուժերի ղեկավար կազմը ևս մեկ հայտարարություն է տարածել, որում շեշտում է, որ անկախ զինված ուժերը քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու փորձերից իրենք մնում են անթրթվելի, կշռադատված և հաստատակամ։ Զինված ուժերը կանխազգալով ազգային անվտանգության սպառնալիքները անթույլատրելի են համարում և որդորում են դադարեցնել զինված ուժերին և առանձին պաշտոնատար անձանց ուղված անհիմն մեղադրանքները։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել և ձերբակալել է ևս մեկ մարդու, որը գումարը վերցրել անհետ կորածի հարազատներից, զինծառայողին Հայաստան վերադարձնելու խոստումով տղամարդը ձերբակալվել է անհետ կորածի հարազատից $15,000 գումարը վերցնելիս։ Արցախի փրկարարական ջոկատները այսօր զոհված զինծառայողների աճյուններ և անհետ կորած զինծառայողների որոնողական աշխատանքները վերսկսել են 4 ջոկատով Հադրութի շրջանում, Պարանդայի, Ֆիզուլի և Ջրականի Ջեբրայել ուղություններում։ Նշենք, որ փետրվարի 15-ից որոնումները դադարեցվել էին ադրբեջանական կողմի պահանջով։ Ռուսաստանի կառավարությունը մինչև ապրիլի 1-ը երկարաձգելը ճամփորդում է առանց COVID-19 հավելվածով Ռուսաստան մուտք գործելու ժամկետը։ Նշվում է, որ Եվրասիական տնտեսական միության քաղաքացիները կարող են Հայաստանի և Բելարուսի տարածքով Ռուսաստան մուտք գործել պարզեցված կարգով հավելվածի օգտագործմամբ։ Արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը և Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհեին հեռախոսազրույց են ունեցել, որի ժամանակ միմյանց շնորհավորել են Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի լիարժեք ուժի մեջ մտնելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ այն նոր թափ կհաղորդի Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին։